ժողովուրդ, վերջին երկու օրերին, երբ մենք շրջում էինք Լոռի մարզի բնակավայրերով, Կալուգացի օլիգարխի թիմակիցներն էլ զբաղված էին իրենց գործով։ Նրանք բռնվում էին ընտրակաշառք տալու վրա։ Ընդ որում, այս մեր խելոքները անցնում են տրամաբանության բոլոր սահմանները։ Ամեն օր հրապարակում է ձայնագրություն, որտեղ երկու տասովշիկ իրար ասում են՝ «Արա, սուս մնա, փողի անուն մի տուր»։ Ու ամեն անգամ տալիս են, ամեն անգամ բռնվում են։ Հատկապես երեկ և այսօր իրենց ձայնագրություններում շատ հետաքրքիր դրվագներ կային։ Երեկ երկու կալուգացու տասովշիկ իրար հետ խոսում էին, խոսում էին նրա մասին, թե ինչպես են ղարաբաղցիներին փող տվել, ու այդ խոսակցության ընթացքում հայհոյում էին ղարաբաղցիներին, պատկերացնում եք, հայհոյում էին այն ղարաբաղցիներին, ում իրենք փող են տվել, բայց իրենց քաղաքական լոյալություն չեն ցուցաբերում։ Ահա այսքան գրոշի արժեք ունի իրենց ցանկացած կենաց ղարաբաղցիների մասին։ Այսօր էլի ևս երկու այլ տասովշիկ խոսում են նրա մասին, թե ինչպես են փող տվել պատերազմի ժամանակ հաշմանդամություն ստացած զինծառայողների, ու նրանց անվանում են ոչխար ու քֆուր են տալիս։ Ահա այսքան գրոշի արժեք ունի նրանց ցանկացած խոսք զինվորների մասին։ Սիրելի ժողովուրդ, մենք գործ ունենք ուղղակի անպատկերացնելի ամբարտավանության, անամոթության և, կներեք արտահայտությանս համար, ախմախության հետ։ Եվ մի բան է պետք ընդամենը անել, որպեսզի մենք մոռանանք իրենց, իրենք ընդհանրապես դուրս շպրտվեն մեր քաղաքական դաշտից։ Ընդամենը մեկ բան, ձեզնից յուրաքանչյուրը ունի անելու ընդամենը մեկ բան։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։